Ես մինչև խոսքիս անցնելը կուզեմ մի հատ պատկերացնել այսպես իրավիճակ. Օգոստոսի վերջնա ինչ որ մի համալսարան, ասենք օրինակ բժշկական, ուսանողների ինչ որ մի խումբ պատրաստվում է հաջորդ օրվանից գնալ նոր կիսամյակ, արդեն երկրորդ կուրսը անցել են, որոշ չափով ներսի իրավիճակին, ներսի հարմոնիային ծանոթ և հիմա գնում են մի նոր կիսամյակ, որտեղ նոր առարկաներ են իրենց սպասում և այդպես տեղի ունենում հերթական մի առանձին նոր ամբիոնի, նոր առարկայի, նոր դասախոսի և իրենց հանդիպումը. Առաջին դաս ինչ-որ քննարկում, ինչ-որ զրույց և հիմա մի պակտուզ եմ ստեղ դրվակ բաց թողնենք, երեք ամիս անց այդ նույն ուսանողները արդեն այդ օրվա իրենց դասախոսի հետ նստած շատ ավելի մտերմիկ, ընկերական, ավագ ընկերոջ կարգավիճակով զրուցում են և ես լինելով այդ դասախոսը ուսանողներին հարցնում եմ, ոնց է ձեր տպավորությունը առաջին անգամ, երբ որ եկաք մեր ամբիոնը, ախտաֆիզիոլոգիայի ամբիոնը, և ուսանողները ինձ համար շատ տարօրինակ, զարմանքի հասնող տարօրինակ ձևով, նրանք ասում էին ամենաառանձնացողը, ամենատարբերը, որ ձեր հետ դասի ժամանակ մենք լսեցինք, դա այն էր, որ դուք առաջին օրվանից էլ մեզ ասում էիք, մտածեք. Իմ համար մինչև հիմա դա ընդունելի չի, բայց երբ որ սա կրկնվեց տարբեր խումբ ուսանողների հետ, երբ որ նրանց համար տարօրինակ էր համարվում մտածելու կոչը կամ պահանջը դասախոսի կողմից, ես ինքս սկսեցի մտածել, ինչու եմ մտածել այդքան տարօրինակ մարդկանց համար. Եվ այսպես ես ուզեմ իմ կոչը այսօր ձևակերպել նույնը շարունակելով, ասեմ ձեզ մտածեք և ինքս ինձ դնելով լսարանի կողմը և ավելացնելով ևս մեկ բաղադրիչ, որի թիրախ կլինեմ նաև ես, ուզում ավելացնել, որ նաև գործեք, այսպիսով մտածեք և գործեք. Ինչ եք կարծում, նու բժշկական համալսարանից այստեղ շատ ընկերներ կան, ո՞րն է մեր մտածելու գործիքը։ Իհարկե բոլորը մտածեցիք ուղեղը, բնականաբար դա սխալ պատասխան։ Ուղեղը այն օրգանն է, որով մենք մտածում ենք, մտածելու գործիքը ընկերներ, դա հարցն է, որը մենք տալիս ենք և ստիպում ենք այդ օրգանին աշխատել ու մտածել։ Այսպիսով մտածելու գործիքը հարցն է, ինչպես անել, երբ անել, ում օգնությամբ անել, որտեղ անել, հարցերը միշտ պետք է արդիական լինեն և միշտ մենք պետք է տանք այդ հարցերը մեզ և հարցերի օգնությամբ մենք գնալով առաջ կունենանք հետևյալ սխեմը։ Հարցի շնորհիվ մենք մտածում ենք և բացահայտում ենք տվյալ իրադրության մեջ մեր ունեցած խնդիրը, պարզաբանում ենք այն, ընկալում ենք խնդիրը։ Այնուհետև, եթե շարունակում ենք մտածել այդ նույն հարցի շարունակության մեջ, մենք սկսում ենք լուծումներ գտնել տվյալ խնդրից, որում հայտնվել ենք, կայացնում ենք որոշումներ, շարունակելով մտածել մենք պլանավորում ենք մեր քայլերի հերթականությունը և վերջում պարտադիր պետք է գործենք, կիսատ կմնա եթե որ։ Իմ կենսագրական տվյալները, որ պահանջում էր թիմը այստեղ գալուց առաջ, ես ինքս կարդացի և այնպես այնտեղ գրած էր, որ իմ հետաքրքրության դաշտում է գտնվում քվանտայինից մինչև տիեզերական մակարդակի ու մասնավորապես բջջայինից մինչև օրգանիզմային մակարդակի կարգավորումները։ Եվ տարօրինակ կլիներ, եթե ես այս նույնը տեսած չլինեի մեր բջջային մակարդակում, հիմա ուշադրություն ձեզ շատ հարազած և ծանոթ երրորդ կուրսից մի սլայդ բջջի վնասումից ազդանշանման կասկա, որտեղ հարցի դերում ազդակներ, ընկալումը ազդակի, միջնորդների միջոցով կորիզի ակտիվացում, այնտեղ որոշումների կայացում, համապատասխան գործոնների սինթեզ և գործել։ Այսինքն սա ինչ ես ասում եմ, դա միայն մարդկանց համար չի, սա գործում է բջջայինից մինչև օրգանիզմային վստահ եղեք բոլոր մակարդակներում։ Այսպիսով, ինչ գործիքներ մենք կարող ենք կիրառել այս ամենը ճիշտ անելու։ Միգուցե մենք ճիշտ անելու համար, միգուցե մենք դիմենք ավանդական, սա այն բլոկնոտից մի էջ է, այստեղ ավելոկնոտը, որտեղ հերթական օրը գրված են այն ցանկը գործողությունների, որ ես պլանավորել եմ այդ օրը անել։ Ու պլուսներով, չգիտեմ ինչքանով է երևում, ցույց է տրված, որ որոշները ի վերջո կատարվել են, որոշները մնացել են։ Սա ավանդական հին տրանզիցիոն տարբերակն է։ Կա այսօր շատ ավելի ժամանակակից գործիք,
organizer-ները կամ reminder-ները մեր հեռախոսների, որոնք կարանք օգտագործենք եւ ելի պլանավորման հարցում մեզ օգնեն, իհարկե միշտ արդիական եւ ժամանակ չճանաչող մոտեցում եւս կարող են քարտուղարուհի պահել։ Բերեմ մեկ երկու օրինակ, որ այս ամեն ինչի արդյունքում մենք կարող ենք գրանցել հաջողություն։ Ես ունեմ 3 բալիկ եւ նրանցից միջնեկը դպրոցում սովորելով մի օր ես ուղղակի բացահայտեցի, որ երեխա մոտ խնդիրներ կա, ինքը մինչև իսկ այնքանա դժվարացել ինչ որ դասեր անելուց, որ մինչև իսկ ասում էր գնի, ես վաղը դպրոց չգնամ, ինքը նստում էր, մենք պահանջում ենք, իրենք ինչ առօրյան այնպես հագեցած ա, որ գալիս ենք գործից հոգնած, դե դասերը արել ենք, գնացեք, նստեք, արեք եւ այլ եւ այլ, այսինքն մենք առօրյային տալով չենք մտածել, որ մի գուցե կա այստեղ խնդիր։ Եվ երբեմն ասում ա, որ երբ որ հարց տրվեց իր տխուր տրամադրության հետ կապված, քիչ ես ու ինչու՞ ես ուզում վաղը դպրոց գնաս, բայց չի ստացվում, չեմ կարողանում։ Եվ 1-2 օր ուշադրություն դարձնելով մենք տեսանք, որ բաց ենք թողել ահագին բան, որ երբեմն դպրոցում ունի բավական լուրջ անհաջողություններ։ Եվ այդ օրվանից սկսած մի փոքր, ես ինքս ասում եմ, գործելու համար ինքս կարող եմ գալնել ձեր կողքը եւ լսել իմ ասածը, մի փոքր ավելացրեցինք ուշադրությունը, մի փոքր մտածեցինք ինչ է անհրաժեշտ անել, ամեն օր նստելով նրա կողքը, կարդալով հանձնարարությունները, յուրաքանչյուրի տեքստը բացելով, միասին կարդալով եւ այլն, ես վստահեցնում եմ, մենք այսօր ունենք բավական լուրջ արդյունք եւ երեխեն դպրոցում արդեն ինքնուրույն գնում է առաջ եւ չկա այն խնդիրը, որ կար։ Ընդհանրապես մենք մի օր ուշադրություն դարձրեցինք եւ սկսեցինք մտածել խնդրի վերաբերյալ։ Սա ինչ ընտանիքի մակարդակում։ Ես կարծում եմ նույնը կաշխատի նաեւ շատ ավելի բարձր, շատ ավելի մասսայական մակարդակներում։ Գնանք առաջ։ Արդեն հասկանալի է, ես կրթության բնագավառի գործունեություն եմ ծավալում եւ մեր համալսարանը համարվելով լավագույններից մեկը Հայաստանում, կրթության մեջ ես ինքս ամեն օր առերեսվում եմ, եւ բոլորս երևի թե առերեսվում ենք եղած խնդիրների հետ։ Մեր կրթությունը հին է, կան լիքը խնդիրներ, բայց թվարկելը դա ընդհանրապես մտածելն է, կամ ուղղակի արձանագրել փաստը։ Եկեք հիմա մտածենք, ինչ մենք կարող ենք անել, ինչու մեր կրթությունը այդպեսին է, ինչ կարող եմ ես այդ փոքր օղակում գտնվող մարդս փոխել այդ կրթության մեջ։ Եվ այդպես մի օր էլի հերթական անգամ ուղղակի ուշադրություն կենտրոնում դարձնելով այս խնդիրը, հիշեցի, որ մի 10 տարի առաջ ես եղել է ինչ-որ մի սեմինարի արտասահմանում, որտեղ մեզ սովորացնում էին հեռավար կրթության ինչ-որ գործիքների, ես չգիտեմ, երևի ծանոթ եք, Moodle հարթակ գոյություն ունի այդպիսի կրթության, որոշ գուհերում մեզ մոտ էլ կիրառվում է, եւ ես անցել եմ այդպիսի մի դասընթաց 1-2 շաբաթանոց, եւ մտածեցի, ինչու սա մեզ մոտ չի գործում։ 10 տարի անցել է, մենք վերադառնալուց հետո այդ սեմինարից առօրյան մեզ տարավ եւ ընդհանրապես մոռացել ենք շատ հմտություններ այդ արտակի այդ աշխատելու կորցրել ենք, եւ առաջին խնդիրը, որ սկսեցինք պլանավորել, դա հետեւյալն էր. գտնենք մասնագետ, ով մեզ մի հատ կթարմացնի այդ դրա վերաբերյալ գիտելիքները։ Ուղղակի տեղում բացեցինք համակարգիչը, տեսանք Հայաստանում Moodle-ի հմտություններին տիրապետող մասնագետ։ Գտանք, զանգեցինք, պայմանավորվեցինք, ընկերները օգնեցին, եւ արդյունքում մենք գտանք մասնագետը, ով հետագայում մեր ձևավորած հետաքրված մարդկանց մի թիմի հետ սկսեց աշխատել։ Ուղղակի մենք հետևողականորեն գնացինք այդ նպատակի հետևից, անընդհատ մեզ տալով հարց, ինչա պետք անել, որպեսզի այն վերջինը դրած նպատակը ձեռք բերենք, այսինքն մեր կրթությունը մի քայլ ավելի լավը դարձնենք։ Ես ձեզ վստահեցնում եմ, այստեղ քայլերի շարքը կարելի է շատ թվարկել, մենք իսկապես ամեն քայլին մտածելով այսօր հասել ենք նրան, որ հենց երեք մեր ամյունի նիստում որոշվեց, որ ոչ թե որոշվեց, այլ ներկայացվեց, որ եկող շաբաթվա մեջ մեր ադմինիստրացիան պատրաստվում է լսել, ոնց ենք մենք դա իրականացնելու, եւ նախնական համաձայնությունը տրվել է, եւ ես կարծում եմ սեպտեմբերից մենք այն արդեն կիրառենք ավելի մեծ ֆակուլտետի մոտ պիլոտային ձևով, իսկ հետագայում միգուցե ամբողջ համալսարանում։ Ընկերներ, 10 տարի անցել էր, ոչինչ չէին կարել։ Մի օր մտածելով ուղղակի քայլերի հերթականություն պլանավորելով եւ գնալով դրանց հետեւից, մենք այսօր արդեն տեսնում ենք, որ դա ընդհանրապես մի 6-7 ամսվա աշխատանք է պահանջում, եւ հիմա մեր համալսարանում կա լավ շանս, եթե իհարկե շարունակենք հետևողականորեն, կա լավ շանս այդ գործիքը դնել եւ կիրառել եւ դրանով հավասարվել շատ ավելի բարձր գուհերի։ Ես կարծում եմ, այս նույնը կարող է աշխատել նաեւ ավելի բարձր մակարդակում, ոչ թե ընտանիք, ոչ թե համալսարան, այլ պետություններ։
Մեր այսօրվա խորագրիներից մեկը դա խաղաղության քարոզն է։ Ես կարծում եմ, եթե շատ պետական այրեր, ամենահանդուրժող հարաբերություններում գտնվող պետական ղեկավարներ, եթե իսկապես դնեն իրենց առջև պլան և մտածեն, ինչպես անենք մեր խնդիրը լուծվի, այդ պատերազմը դադարեցվի կամ կանխարգելվի, ես կարծում եմ, որ այստեղ էլ կարուցում։ Եթե լավ աշխատվի, ես կարծում եմ, նրանք կարող են գտնել և պլանավորել, չեմ ասում, որ հեշտ է լինելու, բայց պլանավորելու դեպքում նրանք կարող են հասնել ճիշտ արդյունքի և մենք ունենանք խաղաղություն, շատ բարձրագույն արժեք։ Սա պետական մակարդակ։ Ես կարծում եմ, որ սա հնարավոր է նաև համամարտկային մակարդակում։ Մենք գտնվում ենք մի, ապրում ենք այսօր օրեր, երբ որ երկիր մոլորակը մի մեծ տառապանքի տակ է, որը կոչվում է կորոնավիրուս։ Ես չգիտեմ, դեռ շատ տարբեր կարծիքներ կան, արդյոք դա մեծ խնդիր է թե ոչ, համենայն դեպս կա պրոբլեմ, խնդիր, հարց, ինչպես լուծել խնդիրը։ Ես ձեզ կբերեմ մի օրինակ, ես հուսով եմ դուք կճանաչեք այս նկարը։ Վերևի երկու նկարների և ներքևի նկարի միջև կա 10 օրվա տարբերություն։ Դատարկ տարածք, որը վերածվեց հազարավոր հիվանդներ ընդունելու պատրաստականություն և հնարավորություններ ունեցող մի մեծ հիվանդանոցի և շարունակումը, Չինաստան։ Պետական մակարդակով որոշվեց մի բան, քայլերի հերթականություն, կատարվեց, գործեցին մարդիկ և այսօր, երբ որ աշխարհում օրեցօր գնում է ավելի ագնացող մեծ քանակի նոր հիվանդների հայտնաբերում և գրանցում, Չինաստանը, որտեղ մի փոքր տարածքում ապրում են միլիոնավոր մարդիկ ամեն քաղաքում, գրանցվում է էպիդեմիոլոգական տեսանկյունից աննախադեպ մի երևույթ, խիտ բնակչության մեջ էպիդեմիան նվազում է, շատ ավելի նոսր տեղերում այն աճում է, պետք է մտածել և գործել, և դա կտա հաջողություն։ Մի բանի ես կուզեմ, որ պատրաստ լինենք, երբ որ այս սկզբունքով փորձենք շարժվել, լուծումները միշտ ցանկալի է տալ համակարգային, ոչ լոկալ։ Եվ համակարգային լուծում մտածելու ժամանակ մի շատ կարևոր նախապայման կա, որին մենք պետք է բոլորս պատրաստ լինենք։ Տեսեք, շատ գեղեցիկ և թանկարժեք շղթաներ են, և այս շղթաների արժեքը, երբ որ մենք փորձենք հիմա ասել, թե ինչումն է, միգուցե քարերի թանկությունն է, միգուցե այնտեղ ինչ-որ մի դետալներ կան դարձել թանկարժեք, կա մի չերևացող բան, որ ապահովում է այս շղթաների լինելիությունը, դա այն թելն է, որը կապում է բոլորին իրար։ Իսկ համակարգում է գործունեությունը, բայց ինքը այսօր այստեղ ամենաչերևացողն է։ Դուք պատրաստ եք, երբ որ համակարգային լուծման եք գնալու, ձեր արածը լինելու է ամենաչգնահատվածը, լինելու է ամենաչերևացողը, անհաջողությունների դեպքում ամենաքննադատելին, բայց մենք պետք է շարունակենք մտածել, տանել առաջ ու ստեղծել թանկարժեք արժեքներ։ Այս նույն օրինակը ես կարող եմ վերել այս հսկա շոգեկարժի համար, որտեղ վագոններում միգուցե գտնվում են շատ կարևոր մարդիկ, գտնվում են շատ թանկարժեք բեռներ, և երբ որ մենք նայենք ու ասենք այստեղ ինչեր կա, շատ քչերը կնկատեն, որ նրան տանող այդ շոգեքարշն է, դիմացի այդ փոքր օղակը, որը ամենաաննկատելին է։ Այսպիսով, այս ամենը լսելով ձևավորվում է վերջին պահը, որ մենք պետք է ուշադրության կենտրոնում պահենք, ինչպես տալ ճիշտ հարցը, որովհետև հարցերը կարող են բազմազան լինել ամեն իրադրությունի մեջ, և ինչպես ընտրել ճիշտ հարցը, ինչպես կայացնել ճիշտ որոշումը, գործելու ճիշտ ուղին, այն նույն բջի ազդանշանման համակարգն է, ընկերներ, և վերջապես, ինչպես գործել ճիշտ։ Ես կարծում եմ, մարդիկ կլինեն, որոնք շատ արդարացիորեն այս հարցերին կպատասխանեն, որ ամենաճիշտ ուղին դա կատարել Ավդյակ, որոշ մարդկանց, իմ շատ լավ ընկերներից վստահ եմ, կասեին, որ այդ ամենը պետք է կատարել հավեսով։ Որոշ ներկանձիլ օրենքի հետևող մարդիկ միգուցե այս ամեն ինչին ասեն, որ պետք է կատարել օրենքի հատին համապատասխան։ Որոշ ընկերներ, որոնք վախում են կողմնակի էֆեկտներից, միգուցե այստեղ ասեն, որ ամեն ինչ պետք է կատարել շատ ճշգրիտ։ Բայց ես կարծում եմ, իմ բանալին սրան մեկն է.
ամեն ինչ, ամեն որոշում, ամեն մտածողության եւ գործելու հիմքում մենք պետք է առաջնորդվենք սիրով, ընկերներ։ Սիրով տիեզերական մակարդակում, սիրով բջջային մակարդակում, սիրով ընտանիքի մակարդակում։ Եվ ցանկացած, ես վստահ եմ, քվանտայինից մինչև վերջին մակարդակում այդ սերն է, որ մեզ օգնելու է ճիշտ որոշում կայացնել, ճիշտ շարժվել առաջ, ճիշտ պլանավորել եւ ունենալ լավ արդյունք։ Ու ամեն ինչ լավ է։